Զարուհի Բաթոյան։ Պարոն Թունյան, երկու հարց ունեմ, որոնց պատասխանը գրեթե գիտեմ, բայց ուզում եմ բարձրաձայնեք։ Ֆիզիկական անձանց եկամուտների համընդհանուր հայտարարագրումը ենթադրում է պետություն քաղաքացի հարաբերությունների թափանցիկություն եւ այլն։ Այս պահին իմ ձեր Վարսասիճյան պաշտոնյաների կողմից հրապարակվող հայտարարագրերը թափանցիկ են, այսինքն յուրաքանչյուրը դրանց հասանելիություն ունի, բոլորի համար բաց են։ Առաջին հարցս, արդյոք այս հայտարարագրերը ֆիզիկական անձանց համար եւս բաց են լինելու մյուս անձանց համար, այսինքն օրինակ հարևանները արդյոք իմանալու են հարևանի եկամուտների մասին թե ոչ, պատի նկարի, տների, մի խոսքով եկամուտների մասին, այո։ Եվ երկրորդ հարցս, թեև ասացիք, որ պատասխանատվության հարցը դեռևս քննարկվում է, բայց այնուամենայնիվ, ինչ է լինելու, եթե քաղաքացին չհայտարարագրի, այսինքն չհաստատի իր համար արդեն կազմված հայտարարագիրը, ինչ պատասխանատվության միջոցներ ենք մենք նախատեսում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Բաթյան։ Առաջին հարցի պատասխանը հստակ է. Եկամուտների հայտարարագրին հասանելիություն ունենալու է միայն տվյալ քաղաքացին, այսինքն դա հրապարակային չի լինելու, որովհետև ի տարբերություն այն հայտարարագրերի, որը որ մենք լրացնում ենք, սա ոչ թե հակակոռուպցիոն նպատակ ունի, ոչ թե հանրային կամ որոշակի ճանաչում ունեցող անձանց է վերաբերվում, այլ մարդկանց, ու սրա հիմնական տեսանկյունը ոչ թե հակակոռուպցիոնն է, այլ հարկայինը։ Ես, օրինակ, մեր քննարկումների ժամանակ նաև առաջարկել եմ լրացուցիչ օպցիա դնել, որ եթե մարդը ինքը կուզենա, որ իր հայտարարագիրը հրապարակվի, ասենք հնարավորություն տանք հրապարակի նաև իր հայտարարագիրը, որովհետև կարողա ինչ-որ մեկը դրանից լավ զգա, որ մարդիկ տեսնեն ինքը ինչքան հարկեր է վճարել պետությանը, բայց դա լինի քաղաքացու հայեցողությամբ, եթե կուզենա, բայց դա իհարկե ուղղակի գաղափարել, բայց միանշանակ այդ հայտարարագրերը հանդիսանում են տվյալ անձի գաղտնի ինֆորմացիան։ Ինչ վերաբերում է պատասխանատվությանը, վարչական պատասխանատվություն է սահմանվում հայտարարագիրը չլրացնելու համար, նաև այն դեպքերում, երբ որ քաղաքացին օգտվում է հիփոթեկային վարկ վերցրած լինելու դեպքում եկամտահարկի հետ վերադարձից, նաև այդ եկամտահարկի գումարն է հետ վերադարձնում, այն տրամաբանությամբ, որ եթե դու պետությունից այսպես թե այնպես ստանում ես որևէ բան, ապա դու ինքդ էլ որոշակի պարտավորություն, թեկուզ հայտարարգի լրացնելու առումով պետք է ունենաս, բայց պատասխանատվության մեխանիզմների մասը հաշվի առնելով որոշ մտահոգություններ, որ դրանք միգուցե շատ խիստ են, միգուցե պետք է սկզբնական փուլերում ավելի շատ նախազգուշական միջոցներ կիրառել, մենք ֆինանսների նախարարության հետ խոստացել ենք այդ մասը վերանայել և վերջում կներկայացնենք, թե ինչ ենք ունեցել։ Ինձ թվում է լսումների ժամանակ արդեն որոշակի ինֆորմացիայի տարմով կունենանք։